Ուրեմն հենց նոր ոստիկանության աշխատակիցները հրավերը մերժելուց հետո ասացին, դե որ հրավերը չեք ընդունում, ուրեմն մենք հենց հիմա ձեզ վերման ենք ենթարկում, որը կոպտագույն խախտում է, այսինքն ոստիկանությունը չարաշահում է այսպես կոչված հրավեր անելու, ընդհանրապես այդպիսի լիազորություն չունի, թե մարդուն ասում է հրավեր ենք անում, և եթե հրավերը չեք ընդունում, վերման ենք ենթարկում, այդ ի՞նչ եղավ, դա կոպտագույն խախտում է, պետք է հասկանալ, թե ինչ գործի շրջանակներում են այս գործողությունները կատարվում, այս խայտառակ ապօրինությունը կատարվում։ Դուք տեսնում եք, որ այս պահին ոստիկանությունը արդեն դիմում է ուժի կիրառման, ուժի կիրառման։ Ինչ հիմքով եք, ինչ հիմքով եք, չէ մի վարկյան, դուք պարտավոր եք ասել, ինչ հիմքով եք ազատությունից զրկում, ինչ հիմքով եք ազատությունից զրկում, ազատությունից ինչ հիմքով եք զրկում, ինչ հիմքով եք զրկում ազատությունից, թող ասում եմ, արա, թող ասում եմ, ինչ հիմքով եք ազատությունից զրկում, դու իմ ապօրինի բան ես անում, ապօրինի բան ես անում, ինչ հիմքո, դուք պարտավոր եք ազատությունից զրկելուց ասել, թե ինչի եք ազատությունից զրկում, ինչ իրավունքով եք ազատությունից զրկում, ինչ հիմքով, ձերդ ասում եմ, կգոռամ, ուրեմն ոստիկանությունը հենց այս պահին ապօրինի ձերբակալում է իրականացնում, չի ներկայացնում հիմքերը, երրորդ ոստիկանը եկավ և ասում ձերդ, և բռնի գործողությամբ բացարձակապես չներկայացնելով հիմքերը պարտավոր են ներկայացնել հիմքերը, որևէ հիմք չեն ներկայացնել, ոստիկանությունը այս պահին ադրբեջանական պատվերով ձերբակալում են Արեք Վալյանին, դուք տեսաք բոլոր ոստիկանների դեմքերը, ես կարծում եմ, որ այս մարդիկ նաև անունները շուտով կիմանան, ովքեր են ադրբեջանական պատվեր կատարում Հայաստանի Հանրապետությունում, ուրեմն 67 NN 707 համարով առևանգեցին Նարեկ Վալյանին հենց նոր։